2008 թվից հետո, համենայն դեպս ինձ հայտնի է 2008 թվից հետո, ԿԳԲ-ն 4 պրոյեկտ ա վարում։ Հա, 4 պրոյեկտ ա վարում երկրում, որոնցից մեկը Նիկոլն է։ Նիկոլը ամենամեղմ չմոտն է արևմուտքին ու սենց գրադացիայով կա, այն մնացած 3-ն էլ դրանց մասին հոդվածներ ունեմ, Facebook-ների account-ները փակեցին, կարծեցին կորավ, լրիվ արխիվացրած է, Պարկաստու ընկերներ ունեմ, լրիվ հետ է եկել, հեսա նորից հետ կգա ու նաև կլինի WordPress-ի սեջում, կարտացեք դրանք 2008 թվից մինչև հիմա, և Նիկոլի պրոյեկտի մասին հոդվածներ կան 2008, 9, 10, 11, 2008 թվից ասում եմ նայեք այս պրոյեկտը բերում են ըտեղ, այդ միատ ուսումնասիրեք։ Ու ինչի Նիկոլին ընտրեցին այդ 4-ից, ամենամիհատ հայկական, ցեղական բացատրություն ունի, որտեղ Նիկոլից էշ գեղացի չքթան, որ կարանան ֆրստեն համոզեն, որ ինքը ժողովրդի ընտրել է։ Ու դա շատ վտանգավոր է, որտեղ այդ էշի քուռակը դրան շատ լուրջ հավատում է։